Արդիկ համայնքի սիրելի բնակիչներ, մեր էջի սիրելի հետևորդներ։ Արդիկ համայնքի Փանիկի վարչական ղեկավար Մկրտիչ Սահրադյանը ներկայացնում է Արդիկ համայնքի խոշորացումից հետո գյուղում կատարված աշխատանքները։ Ես Արդիկ համայնքի խոշորացումից հետո 2.5 տարի մոտ աշխատել եմ Արդիկի համայնքապետարանի գյուղատնտեսության և բնապահպանության բաժնում որպես առաջատար մասնագետ։ 2024 թվականի հոկտեմբերի 1-ից նշանակվել եմ Արդիկ համայնքի բնակավայրի վարչական ղեկավար։ Ուզում եմ մի փոքր ներկայացնել գյուղում կատարվել և կատարվելիք աշխատանքների մասին։ Ունենք գյուղում մոտավորապես 3000 քառակուսի մետր մարգերեսով ճանապարհատված, որը 10 գերեզմանատուն սուբվենցիոն ծրագրով կառուցվեց համայնքապետարանի և կառավարության միջոցներով։ Մեծ Մանտաչից մինչև Վարդակար տանող ճանապարհը, որի 3 կիլոմետր հատվածը մոտավորապես անցնում է Փանիկի գյուղով, կառավարության միջոցներով ամբողջովին հիմնանորոգվեց։ Նախատեսում ենք ևս 2 փողոցների սալապատման աշխատանքներ, որոնք տանում են դեպի դպրոց։ Գյուղում ունենք մոտավորապես 80% գիշերային լուսավորություն ապահովված։ 2024 թվականին կառավարության և համայնքի միջոցներով սուբվենցիոն ծրագրով 65 կետ նոր լուսավորության ցանց կառուցեցինք, առաջիկայում մոտ մի քանի փողոցներ նույնպես նախատեսել ենք։ Կառավարության և համայնքապետարանի միջոցներով գյուղում մոտ 30 տարի վատ վիճակում գտնվող մշակույթի տունը ամբողջովին հիմնանորոգվեց։ Այս պահի մշակույթի տունը գործում է, ունենք ներսում գործող խմբակներ, ըմբշամարտի խմբակ, ունենք բարի խմբակ, մայթայ սպորտազևի խմբակ ունենք, ներսում նաև գործում է գրադարան, նաև ունենք ժամանցի կենտրոն, ժամանցի սենյակ և երիտասարդների և ծերերի համար նախատեսված։ Գյուղում ունենք հիմնանորոգված մանկապարտեզ, ամբողջովին բարով բարեկարգված, նույնպես կառուցվել է համայնքապետարան կառավարության սուբվենցիոն ծրագրով։ Գյուղը 100% կաթոլիկացված է, ունենք նաև հիմնանորոգված վարչական կենտրոն, վարչական կենտրոնի շենքում գործում է հայ պոստի մասնաճյուղը, որը սպասարկում է մոտավորապես 3000 բնակչություն ունեցող գյուղի։ Գյուղի կենտրոնում ունենք հուշահամալիր բարեկարգված տարածքով, ունենք երեխաների համար նախատեսված խաղահրապարակներ, զրուցարաններ, ամբողջովին գիշերային լուսավորությունով ապահովված։ Գյուղում գործում է համայնքի և կառավարության միջոցներով հիմնանորոգված արվեստի դպրոց, որտեղ հաճախում են 80 աշակերտներ, որտեղ գործում է նկարչության, կանոնի, երգի, բարի խմբակներ։ Այս պահին գյուղում ընթանում է դպրոցի հիմնանորոգման աշխատանքները, աշակերտների թիվը գյուղի 321 է, բակում բարեկարգվում է ամբողջովին, բակում կառուցվում է մինի ֆուտբոլի դաշտ, գիշերային լուսավորությունով։ Դպրոցի բակում համայնքապետարանի միջոցներով ունենք կառուցված պատմաֆունկցիոնալ խաղահրապարակ, բասկետբոլ, վոլեյբոլ, թենիսի համար նախատեսված։ Գյուղում ունենք բժշկական կենտրոն, որը սպասարկում է ոչ միայն Փանիկ գյուղին, այլև հարակից գյուղերի բնակչությանը։ Գյուղում ունենք նաև գործող եկեղեցական համալիր, այդ համալիրի տարածքում գտնվում է նաև Փանիկի հացի թանգարանը, որը եզակի իր տեսակի մեջ։ Հարկ եմ համարում նաև նշել, որ առաջիկայում աշխարհի և Եվրոպայի չեմպիոն Նազիկ Աբդալյանի սպորտի և զարգացման հիմնադրամի միջոցներով նախատեսվում է կառուցել մեծ սպորտային համալիր, որը իր տեսակի մեջ եզակի կառույց է։ Շատ ուրախ ենք, որ համալիրը կառուցվել է Փանիկ գյուղում և համախմբելու է Արդիկ համայնքի ամբողջ սպորտով զբաղվող երիտասարդներին և երեխաներին։ Հարկ եմ համարում նշել, որ 2024 թվականին մոտ 100%-ով կատարվել է տեղական տուրքի հավաքագրումը, նախատեսվում ենք 2025 թվականին ևս հասցնել 100%-ի։ Ուզում եմ մեր գյուղի անունից շնորհակալություն հայտնել մեր կառավարությանը, մեր վարչապետին, մեր մարզպետարանին և ուզում եմ առանձնատուկ շնորհակալություն հայտնել մեր համայնքի ղեկավար Անան Ոսկանյանին կատարված և կատարվելիք աշխատանքների համար։